Lureri artakark thoarkman jamne yes Valodia Mushaghyan nem barior. Hayastani azgayin zhogove vaveratsrel e Romi statut-e mijazgayin khryakan datrani kanunadrutyun-e yev datrani iravazorutyun-e hetadarts uzhov tsanachelu masin nakhagits-e Romi statut-i vaveratsman-e kogme khvyarkel 60 patgamavor dem 22-e. Andimadir patgamavornere chen masnaktsel khnarkman-e apa dem en khvyarkel. Aysor bavakan thezh-e yeghel khortani dalichum andimutyun ishkhanutyun-e irar megadrel en hogatu yev kapitulyant linelu mech. Pan Minasyan. Lurj e ca asum, ce vor asum e ca? Azga korza? Azga korza? Um e ca azga korza n asum? Et azga korza bara aseluc vor linum e ca? Zer eresi ankiun e chantrum e cisht uguciam tarik. Et kavak idek cenk tesel, cenk hishum, et inch eiforiai mecheik, et vonc eik tonum, et vonc eik nashum, vor arcahum ishkana zavtum e kirakan atsve, cenk hishum e zez? Չենք հիշում, որ ձեր գործընկերը ասում էր, այ այս իշխանապոխությամբ մենք ապացուցեցինք, որ Լեռնային Ղարաբաղը իդեմս Ռուսաստանի ունի հզոր դաշնակից, չենք հիշում ձեզ, ուր էր պարոն Ամիջանյան այդ դաշնակիցը, չենք հիշում, որ ասում էիք, այսուհետ իշխանությունը Լեռնային Ղարաբաղում հայրենասերներինն է, ո՞ր հայրենասերներինը, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության լուծարման հրամանագիր են ստորագրում, այդ հայրենասերներին է, պարոն Մինասյան, առհասարակ, ես կարծում եմ, սենց մի բան կա էլի, մեր պատմության ընթացքում, ինչքան կապիտուլյացիա կա, դա ձեր վրա է, պարոն Մինասյան, ձեր կուսակցության վրա է, ձեր խմբակի վրա է, նոյեմբերի 9-ի փաստաթուղթը կապիտուլյացիա, կապիտուլյացիա ասելով ման էիք գալիս, գորգորում էիք պատերի տակ, գնացիք աշխարհի ամենաուղիղ ամենաիսկական կապիտուլյացիան ստորագրեցիք, դուք ստորագրեցիք, ձեր քաղաքական խմբակը ստորագրեց։ Ձեզ ստումա մի հատ էլ պետք է գաք այստեղ ինչ-որ մեկին ասեք, դուք ազգակործան եք, դու ազգակործանն էլ եք, դու կապիտուլյանտն էլ եք, դու հողատունն էլ եք։ Ֆրանսիայի արտգործնախարար Կատրին Կոլոնան Երևանից է ողջունել խորհրդանի որոշումը Հռոմի ստատուտի վավերացումը, ինչով կթույլատրվի Հայաստանին դառնալ միջազգային քրեական դատարանի մասնակից պետություն։ Կոլոնան այսօր է ի դեպ ժամանել Երևան, նա կայցելի բռնի տեղահանված արցախցի փախստականներին։ Այսօր երեկոյան նա առանձնազրույց կունենա Արարատ Միրզոյանի հետ, ապա նախարարները մամուլի համար հայտարարություններ կանեն։ Առաջին արձագանքները Ռուսաստանից չեն ուշացել, Հայաստանի կողմից Ռոմի ստատուտի վավերացումը Կրեմլը համարում է ոչ ճիշտ քայլ երկկողմ հարաբերությունների տեսանկյունից։ Ռուսական կողմը չէր ցանկանա, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը երբևէ ստիպված լինել հրաժարվել Հայաստանից, ասել է Դմիտրի Պեսկովը։ Հոկտեմբերի 3-ին Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված 100625 անձ ժամանել է Հայաստան։ Վարչապետի մամուլի քարտուղարի խոսքով Հայաստանի տարբեր բուժկենտրոններում բուժում է ստանում 345 անձ, շատերի վիճակը շարունակում է մնալ ծայրահեղ ծանր և ծանր։ Վերակենդանացման բաժանմունքում այս պահին 9 երեխա կա, 2-ի առողջական վիճակում դրական դինամիկա կա։ Այս գիշեր Արցախից հեռացել են նաև ոստիկաններն ու փրկարարները։ Արցախի ներքին գործերի նախարարության խոսնակը ընդգծել է, որ որոնողական աշխատանքները վերջին օրերին որևէ արդյունք չեն տվել և դրանք դադարեցվել են։ Փրկարարները Հայաստան են տեղափոխել նաև ծառայության տեխնիկան, հրշեջ մեքենաները։ Նախարար Կարեն Սարգսյանը մի քանի հոգու հետ դեռ Ստեփանակերտում է։ Լեռնային Ղարաբաղի մայրաքաղաք Ստեփանակերտում ընդամենը մի քանի 100 մարդ է մնացել, այդվում հիվանդներ, հաշմանդամություն ունեցողներ, տարեցներ։ Ռոյթերզի փոխանցմամբ այդ մասին ասել է Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչ Մարկո Սուչին, դատարքը բնորոշելով սյուրռեալիստական։ Հեռախոսազրույցեր ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանը և Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը, քննարկել են Լեռնային Ղարաբաղի հայության բռնի տեղահանության հետևանքով ստեղծված իրավիճակը, տարածաշրջանային իրադրությունը և Հայաստան-Եվրամիություն համագործակցության օրակարգը։ Պայմանավորվել են քննարկումները շարունակել այս շաբաթ Գրանադայում կայանալիք Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովի շրջանակում։
Իրանի նախագահ Էբրահիմ Ռայիսին ընդունել է Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանին, քննարկվել է տարածաշրջանային անվտանգային իրավիճակը և ընդգծվել, որ սահմանների անձեռմխելության սկզբունքը պետք է հարգվի, իսկ հակամարտությունները լուծվեն երկխոսության միջոցով։ Անդրադառնալով հայ-իրանական երկկողմ հարաբերություններին, կարևորվել է դրանց բազմավոլորտ զարգացման շարունակականությունը։ Արտգործնախարարությունում հանդիպում է տեղի ունեցել Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական ներկայացուցիչների, ղեկավարների և միջազգային կառույցների ներկայացուցիչների հետ։ Արտգործնախարարն ընդգծել է ՄԱԿ-ի առաքելության ուշացած լինելը, նշել, որ այս պահին այդ առաքելության միակ արդյունքը կարող է լինել Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության էթնիկ զտման փաստի արձանագրումը։ Մենք մեր ընկալումներ ունենք նաև այն ամենի և գնահատական ունենք նրա, թե ինչպես է ՄԱԿ-ը արձագանքել այս ամիսներին այս զարգացումներին, որոնք մեր վերլուծության անպայմանորեն հանգեցնելու էին նրան, ինչ տեղի ունեցավ։ Ընդ որում, ես ուզում եմ առանց երկիմաստության ասել, որ երբ ասում եմ ՄԱԿ-ի արձագանք, ես նկատի ունեմ և երկրները, և առաջին հերթին անվտանգության խորհրդի անդամ երկրները, և նաև քարտուղարությունը և գործակալությունները։ Մենք ամիսներ շարունակ խնդրում ենք ՄԱԿ միջամտության, մեր միջամտությունը Լեռնային Ղարաբաղում, դա տեղի ունեցավ։ Այսօր ես տեսնում եմ տեղեկատվություն այն մասին, որ ՄԱԿ այնուամենայնիվ գնացել է Լեռնային Ղարաբաղ։ Անկեղծ ասած, ես լավ չեմ հասկանում, ինչ պետք է անի այսօր ՄԱԿ-ը, այսօր հենց այս ընթացքում Լեռնային Ղարաբաղում, բացի նրանից, բացի արձանագրումից, որ Լեռնային Ղարաբաղը հայաթափվել է և Լեռնային Ղարաբաղի հայությունը ենթարկվել է բռնի տեղանության։ Այնուամենայնիվ, սա չի հակասում սկզբում իմ արտահայտած մտքին, փախստականներին աջակցելու հարցում ձեր պատրաստականությունը մեծապես կարևորում և գնահատում եմ։ ՄԱԿ-ի առաքելությունն ամփոփել է մեկօրյա այցը Լեռնային Ղարաբաղ, հայտարարել, թե իրեն ստացած տվյալներով մնացել է 50,000 հայ։ Ալիևի թողտվությամբ Արցախ հասած դիտորդները Ալբանիայից, Հունգարիայից, Պակիստանից և Թուրքիայից հայտարարել են, թե ցնցված են, ինչպես են տեղի բնակիչները հանկարծակի լքել իրենց տները, ինչպես նաև տարապանքներից, որոնք կարող էին դրա պատճառը լինել։ Լիովին դատարկված Արցախում շրջելով դիտորդները հայտարարել են, թե որևէ հաղորդում չեն ստացել քաղաքացիական բնակչության նկատմամբ վերջին հրադադարից հետո բռնության դեպքերի վերաբերյալ։ Հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանը գրել է, որ վերջերս Լեռնային Ղարաբաղ այցելած այսպես կոչված ՄԱԿ-ի առաքելությունն ամեն ինչ արել է լեգիտիմացնելու էթնիկ զտումները, կամայական կալանավորումները, քաղաքացիական ենթակառուցվածքների ոչնչացումը և Ադրբեջանի կողմից կատարված մյուս հանցագործությունները։ Դեսպանի գնահատմամբ նրանք հեղինակազրկում են ՄԱԿ-ը որպես ինստիտուտ։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանը հեռուստազրույցի ունեցել Հունաստանի պաշտոնակցի հետ և ներկայացրել Ադրբեջանի շարունակական ագրեսիվ և Լեռնային Ղարաբաղի էթնիկ զտման քաղաքականության հետևանքով ստեղծված իրավիճակը։ Միրզոյանը ներկայացրել է Լեռնային Ղարաբաղի 100,000-ից ավելի հայության բռնի տեղահանման հետևանքով առաջացած հումանիտար մարտահրավերները և դրանց հասցեագրման ուղղությամբ կառավարության ծրագրերը, ընդգծել է Ադրբեջանի կողմից ուժի հետագա կիրառման կանխման, Հայաստանի տարածքային ամբողջականության և ինքնիշխանության նկատմամբ նկրտումների բացառման հրամայականը և կարևորել դրան ուղղված միջազգային դերակատարների միասնական քայլերը։ Պետքարտուղարության ներկայացուցիչ Մեթյու Միլերը հայտարարել է, թե Միացյալ Նահանգները կոչի անում Ադրբեջանի և Հայաստանին վերադառնալ խաղաղ բանակցությունների, չլուծված հարցերը քննարկելու և լուծում գտնելու համար։ Միլերը նշել է, թե Վաշինգտոնը լրջորեն է վերաբերում էթնիկ զտումների ցեղասպանության կամ այլ վայրագությունների մասին մեղադրանքներին և չի վարանի ձեռնարկել համապատասխան միջոցներ, եթե ի հայտ գան Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումները վկայող ապացույցներ։ Միացյալ Նահանգների կոնգրեսի 75 անդամներ նախագահի վարչակազմին կոչ են արել պատժամիջոցներ սահմանել Ադրբեջանի նկատմամբ, դադարեցնել Բաքվին ռազմական օգնությունը, հումանիտար օգնություն տրամադրել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված բնակչությանը և միջազգային դիտորդներ տեղակայել Լաչինի միջանցքում։ Ջո Բայդենին ուղված նամակի նախաձեռնողներն են ներկայացուցիչների պալատի նախկին խոսնակ Նենսի Փելոսին և կոնգրեսական Աննա Էշուն։ Եվրամիության խորհրդի նախագահը կարծում է, որ Ռուսաստանը դավաճանել է էթնիկ հայերին,
Euronews-ին հարցազրույցում Charles Michel-ն ասել է, թե իրավիճակը պարզ է։ Ոչ ոք չի կարող դա չտեսնել, որ Ռուսաստանը դավաճանել է հայ բնակչությանը։ Ռուսաստանը ցանկություն է հայտնել, որ իր զինվորները ներկա գտնվեն այնտեղ և երաշխավորեն կայունության և անվտանգության վերաբերյալ համաձայնագրերի իրականացումը։ Մենք տեսնում ենք, որ այս ռազմական գործողությունը սկսվել է Ռուսաստանի կողմից առանց որևէ արձագանքի, որը եղել է իրադարձությունների վայրում ի տարբերություն Եվրամիության, որն այնտեղ ռազմական ներկայություն չունի։ Միշելը նշել է, որ մտադիր է միջնորդություն առաջարկել Հայաստանի և Ադրբեջանի միջև այս շաբաթվա վերջին Իսպանիայի Գրանադա քաղաքում կայանալիք գագաթնաժողովի ժամանակ։ Եվրախորհրդի մարդու իրավունքների հանձնակատար Դունյա Միատովիչը ժամանելու է Հայաստան, նա հայտարարություն է տարածել, որտեղ նշվում է, թե պետք է ապահովել արցախցիների անվտանգություն ու մարդու իրավունքները։ Հայաստանը կոչ է անում Եվրամիությանը պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի դեմ կապված Ղարաբաղում ռազմական գործողության հետ։ Ռոյթերսի հետ զրույցում Եվրամիությունում Հայաստանի դեսպան Տիգրան Բալայանը չի բացառել նաև Ադրբեջանի կողմից Հայաստանի տարածքի վրա արձակման հնարավորությունը և արևմուտքին կոչ է արել խստորեն աջակցել Երևանին։ Հնարավոր սահմանափակող միջոցների թվում Հայաստանի դեսպանը նշել է անձնական պատժամիջոցներ, ինչպես նաև ադրբեջանական նավթի և գազի գնի վերին սահմանի սահմանումը։ Ադրբեջանի գլխավոր դատախազը հոկտեմբերի 1-ին կալանավորման օրդեր է տվել Արցախի նախկին նախագահ Արայիկ Հարությունյանին։ Եվրոնյուզը հայտնում է, թե հայտարարությունն արտացոլում է Ադրբեջանի մտադրությունը արագ և ուժով տիրել տարածաշրջանին 3 տասնամյակ տևող հակամարտությունից հետո։ Ռուս խաղապահ Զորախումբը հայտնել է, թե Արցախի մայրաքաղաքում Անետանձը դիպուկահար հրացանից գնդակոծել է ռուս-ադրբեջանական համատեղ բարեկությունը։ Տուժածներ չկան, ռուսաստանյան խաղապահ Զորախմբի հրամանատարությունն ադրբեջանական կողմի և Ղարաբաղի ներկայացուցիչների հետ քննություն է իրականացնում տվյալ դեպքով։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովն էլ շարունակել է կրկնել իրենց կեղծ քարոջական թեզը, թե Ղարաբաղի Ադրբեջանի կազմում մտնելու որոշումը կայացվել է Հայաստանի վարչապետի անմիջական մասնակցությամբ։ Նախքան ՊՌԱ-ի արձանագրությունը, Ռուսաստանը ամենաբարձր մակարդակով հայտարարում էր, թե ճանաչում է Արցախը Ադրբեջանի կազմում։ Ռուսաստանի Դաշնային խորհրդի միջազգային հանձնաժողովի ղեկավար Գրիգորի Կարասինն էլ սրտնեղել է Հայաստանում ռուսական հեռուստաալիքները փակելու առաջարկից և այն սկանդալային որակել։ Ըստ նրա, սա հակառուսական ալիքի վրա քաղաքական միավորներ վաստակելու փորձ է։ Այս ֆոնին Ռուսաստանը սկսել է տնտեսական պատժամիջոցներ կիրառել Հայաստանի դեմ, առաջինը հայկական կոնյակն է թիրախում։ Ըստ ստացվող տեղեկությունների, արդեն 2 շաբաթ Հայաստանից Ռուսաստան արտահանվող կոնյակով 60 բեռնատարներ փորձաքննության համար կայանված են Վերին Լարսի անցակետում։ Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն էլ հայտարարում է, թե ռուս խաղապահների անզնուրացի և պրոֆեսիոնալ գործողություններն օգնեցին խուսափել ավելի շատ զոհերից Լեռնային Ղարաբաղում։ Շոյգուն հայտարարել է, թե պարգևատրել է այդ խաղապահներին։ Ադրբեջանի միգրացիոն ծառայությունն էլ հայտարարում է հիարքեքարոշչական նպատակներով, թե Լեռնային Ղարաբաղի հայազգի 7 բնակիչը դիմել Ադրբեջանի քաղաքացիություն ստանալու համար։ Ադրբեջանի նախագահն էլ հուսով է, թե Գրանադայում կայանալիք հանդիպումը կխթանի տարածաշրջանում խաղաղության օրակարգի զարգացումը։ Ալիևը եւս մեկ անգամ ընդգծել է, թե խաղաղության պայմանագրի հարցում իբր ինքն է հանդես եկել նախաձեռնությամբ եւ նշել, որ տարածաշրջանում ի հայտ են եկել պատմական հնարավորություններ։ Ադրբեջանի արտգործնախարար Բայրամովն էլ հայտարարել է, թե Ադրբեջանը շահագրգռված է Հայաստանի հետ խաղաղության հաստատմամբ տարածաշրջանի ամբողջականության, տարածքային ամբողջականության և ինքնիշխանության փոխադարձ ճանաչման շրջանակներում։ Թուրքիայի խորհրդարանն էլ կոչով դիմել է ատոմային էներգիայի միջազգային գործակալությանը, պահանջելով միջոցներ ձեռնարկել Հայաստանում գործող ատոմակայանը փակելու համար։ Նշվում է, որ Մեծամորի ատոմակայանը գտնվում է Թուրքիայի սահմանից ընդամենը 16 կիլոմետր հեռավորությամբ, իսկ դրա անվտանգության կարգավիճակը իբր չի համապատասխանում արդիական պահանջներին։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Սարգիս Խանդանյանը ի պատասխան նշել է, թե Հայաստանը գործելու է էներգետիկայի ոլորտում իր շահերից ելնելով, իր ռազմավարություն ունի և նման պահանջներն անտեղի են։ Այսքանն էին զարգացումները, շարունակեք հետևել մեր ընթացքին։